Երկիր մեդիայի եթերում հրատապ խնդիրներ եւ լուսման ուղիներ հաղորդաշարն է։ Այսօրվա մեր քննարկման թեման բավական զգայուն է, որոշ իմաստով նաեւ ցավալի։ Ինչպես գիտենք, ամիսներ առաջ ազգային անվտանգության ծառայության կողմից եղան բացահայտումներ որդեգրման ապօրինի դեպքերի մասին։ Հարուցվեցին քրեական գործեր, առաջադրվեցին մեղադրանքներ։ Որդեգրման գործընթացը բարելավելու նպատակով կառավարությունում ստեղծվել է աշխատանքային խումբ։ Վերջին շրջանում որդեգրումներ գրեթե չեն կատարվում, քանի որ կառավարությունը ուսումնասիրում է նախկինում կատարված որդեգրումների օրինականությունը։ Դիտենք տեսանյութը։ Որբությունը իբրև սոցիալական երևույթ ցավոք միշտ է գոյություն ունեցել։ Խնդրի լուծման տարբերակներից մեկը որդեգրությունն է, որի կարգն ու պայմանները մեր երկրում սահմանվում են ընտանեկան օրենսգրքի միջոցով։ Երեխաները որդեգրվում են մանկատնից, ծննդատնից կամ այն ընտանիքներից, որոնց ծնողները համաձայն են որդեգրության տալ իրենց զավակներին։ Հայաստանում գործող մանկատները գտնվում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության վերահսկողության ներքո։ Հայաստանում գործում է 6 պետական մանկատուն։ Գործում է նաև 2 բարեգործական մանկատուն։ Մանկատաներից 3-ը հատուկ կարիքներով երեխաների համար են։ Այս հաստատություններում ապրում են հարյուրավոր երեխաներ։ Որքան էլ ցավալի հնչի, այնուամենայնիվ փաստ է, որ մանկատան երեխաների մեծ մասը ոչ թե այն երեխաներն են, որոնց կենսաբանական ծնողները մահացած են, այլ այն երեխաները, որոնք մանկատուն են հանձնվել ծնողների կողմից։ Ծնողական հսկողությունից ու խնամքից զրկված երեխաների հույսն ու հավատը մնում է պետությունը։ Պետական հոգացության ներքո հայտնված փոքրիկները գոնե իրենց չեն զգում անպաշտպան, անօգնական և անօթևան։ Եվ այդպես այնքան, մինչև որդեգիր ծնողներ հայտնվեն ու ցանկանան երեխային տալ ընտանեկան ջերմություն։ Հայաստանում որդեգրվում են հիմնականում մինչև 2-ից 3 տարեկան երեխաները։ Գլխավոր և գրավիչ պատճառն այն է, որ այդ տարիքում ամուսնական զույգը ավելի հեշտությամբ է կարողանում ընտրել իր պատկերացրած արտաքինով փոքրիկին, որը գուցե և մի քիչ նման լինի իրենցից մեկն ու մեկին։ Որդեգրությունը մեր երկրում գաղտնի գործընթաց է, որդեգրման գաղտնիությունը պահպանվում է օրենքով։ Բազմաթիվ որդեգիր ծնողներ սովորաբար խուսափում են ավելի մեծ տարիքի երեխա որդեգրելուց։ Բազմաթիվ դեպքեր էլ կան, երբ որդեգիր ծնողները փոխում են իրենց բնակության հասցեն, գյուղը, քաղաքը և նույնիսկ երկիրը, միայն թե չիմացվի իրենց որդեգրության գաղտնիքը։ Հայ երեխաները որդեգրվում են ոչ միայն հայրենակիցների, այլ նաև օտարերկրացիների կողմից։ Որդեգրված և արտասահման տեղափոխված հայ մանուկների հաշվառումն ու հետագա ընթացքին հետևելու գործընթացը իրականացվում է հյուպատոսարանների միջոցով։ Օտարերկրյա որդեգրությունների իրականացման գործընթացը համակարգում է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քաղաքացիական ակտերի գրանցման գործակալությունը։ Իհարկե լավ կլիներ, որ տեղացի ները որդեգրեին, ինչքան գիտեմ, երկրաշարժից հետո ոչ մի երեխա չկար որդեգրման, բոլորին վերցրել էին ազգականները, և նույնիսկ Ռուսաստանից ես հեռուստատեսությամբ եմ լսել, ինչ որ շատ նես մեծահարույց զույգեր ուզեցել են գալ երկրաշարժից հետո երեխաներ վերցնել, և պատիվ մեր ժողովրդի երեխաներ չէին մնացել անտեր։ Բայց քանի որ եթե կան, ինչու ոչ, ամեն ինչ պետք է երեխայի շահերից դատել։ Ինձ թվում է մեկ է որտեղ կորդեգրեն։ Եթե դա երեխայի շահերից է, բխում ինչու ոչ։ Եթե այդ երեխան այստեղ անմարդկային պայմաններում ապրում, օրինակ ալկոգոլիկ ծնողների հետ կամ նարկոման, ինչու ոչ։ Ես կողմ չեմ, որպեսի մեր երեխաներին որդեգրեն և տանեն արտասահման։ Բայց արտասահման մերձավոր արտասահման, թե որդ է։ Հայաստանից դուրս։ Իսկ Ռուսաստան չեն տանում, չէ՞, սովորաբար։ Իհարկե անհանգստություն կա այդ հսկողության, մեր վերջին հաշվով մեր երեխաներն են քաղաքացիները։ Պատճառ հսկողություն չի կարող իրականացվել, չեն կարող իմանալ այդ երեխաների նկատմամբ ինչ է, նաև գիտեք ինչ հանգամանք կա։ Դաստիարակության հարց կա այնտեղ, դրանովին, այսինքն թույլ տան երեխան մեծանա, ինքը որոշ իր ասեռը, ավանդական ասենց հարցեր կա, որ ես կամ չեմ։ Ես գտնում եմ, որ հայ երեխաները իրենց երկրում, որտեղ հայը Հայաստանում պետք է մեծանա, դա շատ ցանկալի է, շատ ուրախալի է, որ երեխաները մանկատներում չեն մեծանում, որդեգրումը շատ ես դեմ չեմ եւ ուրախ եմ, որ մարդիկ չունենալով երեխաներ եւ ունենալով նույնիսկ երեխաներ որդեգրում են անում, ապահովում են երեխաների ապագան,
բայց հայը Հայաստանում պետք է մեծանա։ Ես տենց եմ կարծում։ Առ այսօր դեպքեր չեն գրանցվել, երբ որդեգրված ու արտասահման տարված երեխան վերադարձվի Հայաստան։ Վերջերս սակայն հայ հանրությանը ցնցեց միջպետական որդեգրումների սկանդալը։ Պարզվեց, որ տեղի են ունեցել ապորինի որդեգրումներ։ Ապորինի որդեգրումների քրեական պատմությունն սկսվեց ամիսներ առաջ ազգային անվտանգության ծառայության կատարած բացահայտումներից։ Այնուհետև գործի վարույթը փոխանցվեց քնչական կոմիտեին։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել էր հայ երեխաների ապորինի որդեգրման սխեմա, որի մեջ ներգրավված են եղել արտասահմանցիներ և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում բացահայտվել էր օտարերկրացիների կողմից Հայաստանի օրենսդրության կոպիտ խախտումներով կատարված բազմաթիվ որդեգրումներ։ Նախնական տվյալներով խոսքը Իտալիայի քաղաքացիների կողմից որդեգրված Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող ավելի քան 3 տասնյակ երեխաների մասին է։ Քրեական վարույթն ընթացքի մեջ է, և նախաքննության շահերից ելնելով իհարկե, այլ փաստական տվյալների մասին տեղեկություններ նախաքննության այս փուլում չեն հաղորդվում։ Պետական օղակներից հավաստիացվում է, որ քրեական գործով կայացվող դատավարական որոշումների մասին տեղեկատվություն կտրամադրվի։ Վերջին 10 տարում Հայաստանից որդեգրվել է ըստ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 634 երեխա, իսկ ըստ ազգային վիճակագրական կոմիտեի 849 երեխա։ Որդեգրված երեխաների մեծ մասը մինչև 6 տարեկան են։ Ըստ ԱՎԿ տվյալների վերջին 10 տարում որդեգրել ցանկացողների 48%-ը եղել են Հայաստանի քաղաքացիներ, իսկ 52%-ը օտարերկրյա քաղաքացիներ։ Պետական կառույցների հրապարակած որդեգրման վիճակագրության տվյալների այս անհամապատասխանությունը չափազանց մտահոգիչ երևույթ է, քանի որ տվյալ դեպքում գործ ունենք ոչ թե զուտ թվերի, այլ երեխաների ճակատագրի հետ։ Համենայն դեպս աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հիմա աշխատում է տվյալների հավաքագրման, մշակման և առավել արդյունավետ լուծումների վրա, իսկ անհամադրելի թվերով որդեգրումների օրինականությունը կպարզեն իրավապահ մարմինները։ Չէ, որդեգրման երևույթին դրական են վերաբերում, որտեղ կան շատ, ասենք, անտուն երեխաներ, թե նորմալ ծնողներ են ընդունում, դրական կա, բայց կա նաև բացասական երևույթներ, որը դեռ ամեն տեղ լինում է, հիմնականում դրական են երկրում։ Դեն չի, որ մի անգամ այն տենց անդադ միայն բացասական է, տենց բան չկա, եթե ծնողի դերը կատարում են, երբեմն ավելի լավ են կատարում, իսկ ինչի ոչ։ Եթե դա համապատասխանում է իրականությանը, որ դա իրոք կատարվելա, ես չեմ ուզում հավատալ դրան, իրոք չեմ ուզում հավատալ, որ նույնիսկ բժիշկը կարա այդպիսի քայլի գնա, ես չեմ ուզում հավատալ, իրոք չեմ ուզում հավատալ, բայց եթե դա իրականություն է, այդ ձևի մարդիկ պետք է շատ մեծ պատիժ կրեն, շատ սարսափելի, բժիշկ լինելով հանդերձ, համապատասխան մարմին, ինանք իրավունք չունեն։ Գոյություն է անմեղության կանխավարկած։ Մենք այսօր հանիրավի կարող ենք ամեն ինչ անել, աղմկահարություն թե չէ, բայց վերջին հաշվով չէ բոլոր գործի փաստական հանգամանքները չպարզվեն, օրինական ուժի մեջ դատավոր ճրճելնի, ես որևէ մեկը իրենց դի իրավունք վերապահել, մեկնաբանություններ անել կամ ես… Ինչ վերահսկողական մեխանիզմների մասին է խոսում, եթե իշխանությունը մանկատներ է փակում, 4-ը փակել է, կարծեմ իր տուն ինտերնատներն է փակում 5-օրյա, 6-օրյա այդ երեխաներին, ուղարկում է ուսման հնարավորությունից է զրկում, ուղարկում է ոչ անապահով ընտանիքներ, որտեղ հնարավոր չի հոգ տանել, պետությունը իր վրայից այդ բեռը գցում է։ Ըստ պաշտոնական տվյալների 2008-ից 2018 թվականներին որդեգրել ցանկացողների և որդեգրածների մեծ մասը եղել են օտարերկրյա քաղաքացիներ, ընդ որում որդեգրումների մոտ 50%-ը կատարվել է Իտալիայի քաղաքացիների կողմից։ Մինչդեռ ընտանեկան օրենսգիրքը հստակ սահմանում է, որ օտարերկրյա քաղաքացիների և քաղաքացիություն չունեցող անձանց, ինչպես նաև Հայաստանի սահմաններից դուրս բնակվող Հայաստանի քաղաքացիների կողմից Հայաստանի քաղաքացի երեխաների որդեգրումը թույլատրվում է միայն այն դեպքերում, երբ այդ երեխաներին Հայաստանի տարածքում մշտապես ապրող Հայաստանի քաղաքացիների ընտանիքում դաստիարակության հանձնելու կամ երեխաներին իրենց ազգականների կողմից որդեգրելու հնարավորություն չկա։ Պետք է նշել, որ մեր հանրությունում առավել լայն տարածում ունի որդեգրումը, քան խնամատարությունը։ Խնամատար ընտանիքների գաղափարը մեզանում ներդրվել է 2004 թվականին,
Խնամատարության համակարգը երեխաներին հնարավորություն է տալիս մեծանալու ոչ թե մանկատներում կամ գիշերօթիկ հաստատություններում, այլ խնամատար ընտանիքներում։ Այլ կերպ ասած, խնամատարությունը կյանքի ծանր պայմաններում հայտնված երեխային այլ ընտանիքում խնամք և դաստիարակություն տրամադրելն է։ Խնամատար ընտանիքը որոշակի ժամկետով ստանձնում է երեխայի խնամքը և դաստիարակությունը, մինչև երեխայի կենսաբանական ընտանիքի հետ վերամիավորումը կամ երեխայի 18 տարեկան դառնալը։ Խնամատարության հանձնված երեխայի ծախսերը հոգալու համար պետությունը այդ ընտանիքներին ամսական հատկացնում է 130-ից 140 հազար դրամ։ Խնամատար ծնողի համար այդ ժամանակը հաշվարկվում է որպես աշխատանքային ստաժ։ Որդեգրումների գործընթացը բարելավելու, առավել ապահով ու անվտանգ դարձնելու նպատակով 2019 թվականի ամռանը կառավարությունում ստեղծվել է աշխատանքային խումբ, որի համակարգմամբ զբաղվում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Խմբի աշխատանքներում ներգրաված են բոլոր իրավապահ մարմինները, ինչպես նաև շահագրգիռ պետական գերատեսչությունները՝ առողջապահության, արդարադատության, տարածքների կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունները, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը և այլն։ Վերջին շրջանում որդեգրումներ համարյա չեն կատարվում, քանի որ կառավարությունն ուսումնասիրում է նախկինում կատարված որդեգրումների օրինականությունը։ Ի դեպ, Հայաստանում որդեգրված և արտերկիր տեղափոխված երեխաներին տեսնելու և նրանց ընտանեկան վիճակը պարզելու համար Հայաստանի կառավարությունն իրավունք ունի տարին 2 անգամ պետական բյուջեի ու միջազգային դոնորների միջոցներով այցելել տվյալ երկրներ։ Այդպիսի այցեր պարբերաբար կազմակերպվում են։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում հրատապ խնդիրներ և լուսման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Տաղավարում այսօր իմ զրուցակիցը աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Ժաննա Անդրեասյանն է, իսկ թեման՝ որդեգրությունը Հայաստանում։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավար գալու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Սկսենք ապօրինի որդեգրման դեպքերի բացահայտումից։ Իհարկե, չխանգարելով նախաքննության ընթացքին, պարզ է, բայց այնուամենայնիվ, այսքան տարի, 2-3 տարվա մասին է խոսքը, ինչպես են կատարվել օրենքի խախտումով որդեգրումներ, որ պետական օղակներից և ոչ մեկում դա չի նկատվել։ Գիտեք, շատ կարևոր մի խոսք ասացիք, փորձենք չվնասել այն գործընթացին, որ իրավապահ մարմինների կողմից իրականացվում է, և կարծում եմ, սա պետք է լինի բոլորիս հիմնական մոտիվացիան, երբ որ քննարկում ենք այս հարցը։ Իհարկե, ձեր ասածը տեղ ունի, ինչպես կարող էր նման բան տեղի ունենալ և ինչ չափով են տեղեկացված եղել այս կամ այն պետական մարմիններում։ Կարծում եմ, սա նախաքննության հարցերից մեկն է, որին պետք է պատասխանի հենց նախաքննությունը. Որ մարմինները, որ օղակները, ինչ տեղեկացվածություն են ունեցել, ինչպիսի մասնակցություն են ունեցել այս գործընթացին, և հուսով եմ, որ նախաքննության ավարտին այս բոլոր հարցերի պատասխանները կստանանք։ Շատ լավ, իսկ կարող եք ընդհանուր ասել պետական որ գերատեսչություններն են ներգրաված որդեգրման գործընթացի մեջ, բացի ձեր նախարարությունից։ Որդեգրման գործընթացի մեջ ներգրաված են շատ տարբեր օղակներ ու մարմիններ։ Երբ որ երեխան հաշվառվում է որպես որդեգրման ենթակա, ապա այս սկզբնական հաշվառումը տեղի է ունենում մարզպետարաններում, Երևան քաղաքում, քաղաքապետարանում, համապատասխան բաժինների կողմից, որտեղ այդ ինֆորմացիան փոխանցվում է արդեն կենտրոնական հաշվառման համար մեզ։ Երբ որ խոսքը գնում է օտարերկրյա որդեգրումների մասին, ապա կենտրոնական մարմինը արդարադատության նախարարությունն է։ Որդեգրման մասով, օտարերկրյա որդեգրումների մասով ամեն առանձին դեպքով իրականացվում է կառավարության որոշման հիման վրա, և իհարկե վերջնական վճիռը կայացնում է դատարանը։ Այսինքն, ներգրաված օղակները և մարմինները բազմաթիվ են։ Իսկ ինչպես գիտենք, աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ են և ներողություն, ընտանեկան օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ են արվում, որտեղ կա նաև երեխայի լավագույն շահ հասկացությունը սահմանվելու է։ Ինչ է դա նշանակում, արդյոք դա նշանակում է, որ օրենսդրորեն ավելի է ուժեղացվում երեխաների շահերի պաշտպանությունը, և ինչ մասով է այդ փոփոխությունը առնչվելու որդեգրման ենթակա երեխաներին։
Երեխայի լավագույն շահը առանցքային հասկացությունն է, որովհետև այն բոլոր գործընթացները, որ մենք իրականացնում ենք երեխայի առնչությամբ, պետք է հիմքում ունենան երեխայի լավագույն շահը, որն է ամենալավը երեխայի համար։ Իհարկե բոլորս հասկանում ենք, որ երեխայի համար լավագույն տարբերակը միշտ առաջին հերթին պետք է դիտարկել կենսաբանական ընտանիքում երեխայի խնամքը։ Միաժամանակ հասկանում ենք, որ ինչ որ իրավիճակներում հենց երեխայի լավագույն շահից չի բխում կենսաբանական ընտանիքում լինելը, որտեղ այդ միջավայրը կարող է սպառնալ նրա կյանքին եւ առողջությանը։ Այս պարագայում որդեգրումը դիտվում է իբրև կենսաբանական ընտանիքում խնամքի անհնարինության դեպքում, որդեգրումը դիտվում է իբրև լավագույն եղանակներից մեկը, որովհետեւ սրա շնորհիվ երեխան նորից ձեռք է բերում ընտանիք և բոլոր նույն իրավունքները և պարտականությունները, որ կան կենսաբանական ընտանիքի պարագայում, գործում են որդեգրող ընտանիքի և որդեգրված երեխայի համար։ Այս իմաստով սա մշտական մի գործընթաց է և երեխայի համար կայուն միջավայր է ապահովում։ Ինչպես անել, որ ճիշտ ընտրվեն որդեգրել ցանկացող ծնողները և այն երեխան, որ որդեգրման ենթակա է, իրապես համապատասխանեն միմյանց և կարողանան լիարժեք ընտանիք կառուցել։ Սա իհարկե մասնագիտական աշխատանք է, և ընտանեկան օրենսգրքի փոփոխությունները միտված են նաև նրան, որպեսզի մենք ամբողջապես իրացնենք համադրման գործընթացը, այսինքն երբ որ կա որդեգրման ենթակա երեխա, ապա նրա թե խառնվածքը, թե տարիքային, սեռային առանձնահատկությունները, ցանկացած այլ առանձնահատկություններ համադրվեն այն մարդկանց հետ, որոնք ցանկություն են հայտնել երեխա որդեգրել, և երեխայի հետ հետագա շփումը հնարավոր լինի միայն այն մարդկանց պարագայում, որոնք համադրվել են երեխայի հետ, և իրոք առաջին հայացքից այս մասնագիտական համադրման արդյունքում երևում է, որ այս մարդիկ կարող են այս երեխայի համար լավագույն ընտանիքը դառնալ։ Իսկ օտարերկրացիների կողմից որդեգրման դեպքերի հետ կապված ինչ կարող եք ասել։ Կա ընթացակարգի տարբերություն, բովանդակային տարբերություն, և երեխայի հետագա ճակատագրով մեր պետական որ մարմինն է զբաղվում, վերահասկելով արդյոք ինչ եղավ, ուր տարան երեխային, կա նման մեխանիզմ, և սա ուզում եմ կապել հենց վերջին դեպքերի հետ, այդ բացահայտումների, որ նշեցի, արդյոք սա ազդակ է լինելու, որ վերահսկողական մեխանիզմները ավելի կատարելագործվի, այսպես ասենք։ Գիտեք, ինչպես ես ձեզ նկարագրեցի, մարմինները, որ ներգրաված են այս գործընթացում, շատ են, և նրանց գործառույթները ամեն մեկին իր մասով տարբեր է, և կարծում եմ, որ վերահսկողության խնդիրը առաջանում է նաև հենց այս պատճառով, որովհետև մի կողմից կարծես թե պատասխանատվությունները բաշխված են, մյուս կողմից սա միշտ կարող է բերել իրավիճակի, երբ որ ամեն մեկը կարող է ասել, որ դա իր պատասխանատվությունը չէր և մեկ այլ մարմնի բաց թողումն է։ Այս իմաստով ձեր հետ համամիտ եմ, որ մենք պետք է այն փոփոխություններում, որ այժմ փորձում ենք իրացնել, վերահսկողական համակարգի և գործառույթի մասով ունենանք շատ ավելի միասնական և շատ ավելի արդյունավետ մեխանիզմներ, և այս ուղղությամբ նաև այն աշխատանքային խումբը, որի մասին դուք նշեցիք ձեր խոսքի սկզբում, հիմա ինտենսիվ աշխատում է, մենք փորձում ենք ամենատարբեր մարմինների ենթակայությամբ գտնվող գործառույթները վերանայել, հասկանալ, թե որտեղ են բացերը, որ հնարավոր են դառնում այս խնդրահարույց դեպքերը, և իրավական դաշտի փոփոխության միջոցով հնարավոր չդարձնել դրանց հետագա կրկնությունը, և կարծում եմ, որ ճիշտ ճանապարհը սա է, որպեսզի մենք կարողանանք իրապես ունենալ որդեգրման արդյունավետ գործընթաց ու թափանցիկ և ապահով։ Այո։ Իսկ օտարերկրացիների կողմից որդեգրման կարգը ինչպես է արվում, որ երկրից են ամենաշատը, ու ներողություն նաև կուզենամ նշեք, եթե կա այս պահին այդ տվյալը, որ թվականից է սկսվել օտարերկրացիների կողմից հետաքրքրությունը մեր մանկատանսաների հանդեպ, դա ունի ինչ-որ հետաքրքիր վիճակագրություն, թե միշտ էլ եղել է։ Գիտեք, ընդհանուր առմամբ մենք հիմա ունենք կոնկրետ հանձնարարական, որ փորձում ենք իրացնել 91 թվականից միջև հիմա որդեգրված երեխաների թվի բացահայտումն է, որը նաև մեզ հնարավոր կտա ավելի ամբողջական
տվյալները ներկայացնել նաև ձեզ հետաքրքրող տվյալների մասում, թե օտարերկրյա որդեգրումների մասով ինչպիսի դինամիկա կա, որը անկախությունից ի վեր կարող ենք նկատել։ Որդեգրման գործընթացը ըստ իմաստով անկախությունից ի վեր մի քանի գլոբալ փոփոխություններ է ունեցել, թե ինչպես է դա իրականացվել նախկինում եւ ինչպես է իրականացվել սկսած 2000-ականների կեսերից, երբ որ որդեգրման ուրեմն այդ պահին նոր կարգը ուժի մեջ մտավ։ Օտարերկրյա որդեգրումների դեպքում, ինչպես ասացի, ուրեմն կենտրոնական մարմինը արդարադատության նախարարությունն է, սա նշանակում է, որ այն օտարերկրացիները, որ ցանկանում են Հայաստանում երեխա որդեգրել, դիմում են հաշվառման համար հենց արդարադատության նախարարություն, գործում է նաև միջգերատեսչական հանձնաժողով, որը արդարադատության նախարարության ներքո է եւ այս օտարերկրացիներին, որոնք դիմել են մեր երկրում երեխա որդեգրելու համար, եզրակացություն է տալիս, արդյոք այդ մարդիկ կարող են հաշվառվել թե ոչ։ Այնուհետև արդեն այն օտարերկրացիները, որոնք հաշվառվում են իբրև որդեգրել ցանկացող անձ, հնարավորություն են ստանում ծանոթանալ մեզ մոտ որդեգրման ենթակա երեխաների ցանկին և արդեն իսկ կատարել ընտրություն, թե որ երեխային կուզեն տեսնել իրենց ընտանիքում։ Իհարկե կա հստակ բաշխվածություն, թե որ երկրներից են ավելի շատ հետաքրքրություն ցուցաբերում եւ որ երկրներից են ավելի շատ որդեգրում մեր մոտից երեխաներ, դրանք Իտալիանը, Միացյալ Նահանգներն են եւ եվրոպական մի շարք երկրներ, որտեղ էլի հարաբերության մեջ ավելի մեծ թվով երեխաներ են որդեգրվում։ Իսկ հետագա կապը պահպանվում է տվյալ ընտանիքի հետ օտարերկրյա։ Գիտեք, այս օտարերկրյա որդեգրումները կատարվում են միջազգային հավատարմագրված գործակալությունների միջոցով եւ այնուհետեւ նրանք նաեւ որոշակի պարբերականությամբ զեկույցներ պետք է ուղարկեն արդարադատության նախարարություն երեխայի վիճակի մասին տեղեկություններ փոխանցելու, ինչպես նաեւ նախատեսված է հնարավորություն այցելել այս ընտանիքներ եւ տեղեկանալ երեխաների վիճակից։ Այստեղ, ինչպես ասացի, էլի կենտրոնական մարմինը արդարադատության նախարարությունն է, ինչպես նաև մեր հյուպատոսական ծառայությունները այդ երկրներում։ Այսինքն ամեն դեպքում մեխանիզմը կա հետադարձ կապի եւ ընդհանրապես տեղեկությունը իմանալու։ Այո, որոշակի հետադարձ կապի մեխանիզմ նախատեսված է։ Իսկ որդեգրման ամենաշատ դեպքերը օտարերկրացիների տարեկան ինչ ծավալի են հասնում, եթե այսպես մոտավոր փորձենք արձանագրել։ Դրանք տարբեր տարիների տարբեր են եղել, հիմնականում միջև 100 դեպքերի մասին ենք խոսում տարեկան։ Սովորաբար միջև 3 տարեկան երեխաներին որդեգրելն է, չէ՞, ընդունված գոնե մեզանում, կամ ավելի հաճախ նման դեպքերն են կազմում։ Սովորաբար այո, ավելի մեծ հաճախականությամբ որդեգրում են ավելի փոքր տարիքի երեխաները, գրեթե չեն որդեգրվում 10 տարեկանից բարձր երեխաները։ Եվ այստեղ մի ցավալի նրբություն էլ կա, կարծեմ, որ պակաս հետաքրքրություն կա առողջական խնդիրներ ունեցող երեխաների նկատմամբ, չէ՞, որդեգրելու։ Նրանց պարագայում ինչ է արվում, արդյոք ճիշտ են այն խոսակցությունները, որ օտարերկրացի որդեգրողները, տվյալ որդեգիր ընտանիքները ցանկանում են առողջական խնդիրներ ունեցող երեխա որդեգրել ավելի շատ, քան հենց մեր երկրում մեր քաղաքացիները։ Իրականում դա է փաստում վիճակագրությունը եւ իրոք դա շատ խնդրահարույց վիճակագրություն է, որովհետեւ առաջին հերթին դա դնում է մեր հասարակության ներառականության խնդիրը, որ մենք իրականում այն երեխաներին, որոնք ունեն առողջական խնդիրներ կամ ունեն հաշմանդամություն, դիտարկում ենք մեր երկրից դուրս։ Սա սկզբունքորեն սխալ մոտեցում է։ Մեր երկրում պիտի ապրեն մեր բոլոր երեխաները եւ կարծում եմ, որ սա նաեւ պահանջում է կոնցեպտուալ փոփոխություն, որպեսզի մենք կարողանանք ստեղծել միջավայր, որտեղ առողջական խնդիր ունեցող երեխաները նույն ցանկությամբ եւ նույն ոգևորությամբ կորթեգրվեն մեր այն ծնողների կողմից, մեր տեղացի ծնողների կողմից, որոնք շատ ցանկանում են երեխա ունենալ։ Սա իհարկե նաեւ, գիտեք, ցույց է տալիս այս խնդիրը այն հանգամանքը, որ հիմա մեր մոտ մանկատներում գտնվող երեխաների 70%-ից ավելին ունի հաշմանդամություն։ Այսինքն ցավոք այսօր մենք ունենք մի իրավիճակ, երբ որ երեխայի հաշմանդամությունը հաճախ դառնում է պատճառ, որ
ինքը դուրս մնա իր կենսաբանական ընտանիքից եւ կարծում եմ որ մեր քաղաքականության ամենակենտրոնական գաղափարը պետք է լինի պաշտպանդամություն ունեցող երեխաներին մեր հասարակությունում ներառելու, նրանց ընտանիքներին աջակցելու եւ ամեն կերպ նախ նրանց մուտքը հաստատություններ կանխարգելելու քաղաքականությունը, որից հետո արդեն իհարկե նույնիսկ որթեգրման խնդիր չի առաջանա, որտեղ երեխան կապրի իր ընտանիքում։ Իսկ պատճառներից մեկը չի դիտարկվում արդյոք սոցիալական բնույթի պատճառը, երբ թանկարժեք բուժման հնարավորություն չունեցող ընտանիքը ստիպված կարող է նման քայլի գնալ։ Միգուցե այստեղ նաև սոցիալական բարեփոխում իրականացնելու ճանապարհ ընտրենք։ Նման ծրագրեր կամ մտադրություն կա այս ոլորտում։ Իհարկե, ձեր բարձրացրած հարցը շատ տեղին է։ Երբ որ մենք նայում ենք մեր մանկատներում գտնվող երեխաներին, նրանց 90%-ից ավելին ունեն կենսաբանական ընտանիքներ, եւ սա շատ կարեւոր է, ես ուզում եմ ընդգծել, մեզ մոտ մանկատներում երեխաները հիմնականում չեն հայտնվում, որովհետեւ իրենք ֆիզիկապես ծնողներ չունեն, ընտանիք չունեն։ Սովորաբար այս երեխաները ամենաքիչն են հայտնվում մանկատներում, եւ սովորաբար այս երեխաներին պահում են հենց իրենց ազգականները, բարեկամները եւ պետության հոգացությունը հերթ չի հասնում։ Եվ ինչ է պետք անել, որպեսզի երեխաները չհայտնվեն հաստատություններում, մնան եւ ապրեն իրենց ընտանիքներում, իհարկե սոցիալական ծառայությունները եւ աջակցությունը ընտանիքին պետք է լինի։ Մենք այս տարի ընդլայնել ենք մեր ցերեկային ծառայությունները, ավելի քան երրապատկել ենք եւ հասանելի ենք դարձրել բոլոր մարզերում, եւ կարծում եմ, որ սա կանխարգելման քաղաքականությունը, աջակցությունը ընտանիքներին, այս նույն կոնտեքստում եմ դիտարկում, եւ կառավարությունը այս նույն կոնտեքստում է դիտարկում նաեւ ընտանիքների սոցիալ-տնտեսական հզորացման ուղղված աղքատության հաղթահարման ուղղված ծրագրերը, որտեղ իրականում այո, աղքատությունը հաճախ դառնում է պատճառ, որպեսզի երեխան չլինի իր ընտանիքում, այո։ Ընդհանուր առմամբ որքան մանկատան սան ունենք մենք։ Նկատի ունեք այս պահին մանկատներում խնամվող երեխաները, պետական մանկատներում այս պահին շուրջ 600 երեխա կա։ Իսկ որթեգրման գործընթացը բարելավելու նպատակով ստեղծված խումբը կառավարությունում, ինչպես նշեցինք մեր զրույցում, առաջնահերթ ինչ նպատակներ է իր առջև դրել, եւ եթե չեմ սխալվում, գործում է 2019 թվականի ամռանից, օգոստոսից։ Այս ընթացքում ինչ է հասցրել անել եւ դեռ ինչ թիրախային ուղություններ ունի, որ պիտի գործի։ Կարևոր հարց եք տալիս։ Առաջինը մենք փորձել ենք բացահայտել խնդիրները, հասկանալ, թե որոնք են հիմնական ռիսկերը, որ այսօր բաց թողումներ են առաջ բերում որթեգրման գործընթացում, եւ այս իմաստով շատ կարևոր է, որ աշխատանքային խմբում ներգրաված են բոլոր իրավապահ մարմինները, ինչպես նաեւ արդարադատության, առողջապահության, տարածքային կառավարման նախարարությունները, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, ազգային ժողովը։ Եվ մենք խնդիրները բացահայտելուց հետո անցում ենք կատարել արդեն իրավական դաշտի փոփոխությունների։ Երբ որ փորձում ենք այն հիմնական խնդիրները, որ տեսնում ենք կան որթեգրման գործընթացում, հասկանալ, թե ինչպես է պետք փոխել օրենքները, ինչպես է պետք փոխել կառավարության որոշումները կամ որևէ այլ իրավական գործընթաց, որպեսզի այդ ռիսկերը տեղի չունենան։ Եվ հիմա փաստացի այս փոփոխությունների քննարկման փուլում ենք, որովհետև ամեն գերատեսչություն իր ներսում իրականացնում է այս ակտերի փոփոխության գործընթացը։ Մենք համատեղ դա քննարկում ենք աշխատանքային խմբի շրջանակներում, օրինակ հիմա աշխատակազմ ենք ուղարկել ընտանեկան օրենսգրքի փոփոխությունների փաթեթը, ինչպես նաև շրջանառել ենք որթեգրման կարգի փոփոխության փաթեթը։ Առաջիկայում կլինեն նաև առողջապահության նախարարությանը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը վերաբերող իրավական ակտերի փոփոխությունները։ Իսկ երբ է արդյունք նախատեսվում, թեկուզ առաջին արդյունքները, ժամանակացույց կա։ Իհարկե, արդյունքները հնդացս գրանցվում են, այսինքն մենք արդեն իսկ արել ենք այն գործընթացների փոփոխությունները, որոնք ավելի տեխնիկական էին եւ կարող էին իրականացվել օրինակ առանց օրենսդրական փոփոխությունների։ Օրինակ բարելավել ենք տեղեկատվական բազան, որում գրանցվում են երեխաների տվյալները, եւ բարելավել ենք նաև դրա հաշվետվողականության մեխանիզմը, որտեղ գիտեք, այստեղ խնդիրները շատ հաճախ նաև այնտեղից են, թե ինչ տեղեկատվություն մենք ունենք երեխաների մասին, ինչպես է այդ տեղեկատվությունը գրանցվում, ինչ անճշտություններ ու սխալներ կան այս մակարդակում, որտեղ հետագա որոշումները կայացվում են այդ տվյալների հիման վրա, եւ կարևոր է, որ տվյալները լինեն
ուրեմն որակյալ եւ արտացոլ են իրականությունը։ Այս մասով արդեն իսկ մեծ ծավալի աշխատանք իրականացրել ենք, ինչպես նաեւ ուրեմն նախաձեռնել ենք որոշ փոփոխություններ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից, օրինակ քրեական օրենսգրքում փոփոխություններ ենք նախաձեռնել, որ առաջիկայում հուսամ կուղարկվի ազգային ժողով արդենիս, որոնք նախատեսում են հստակ պատասխանատվություն ծնողներին երեխաներից հրաժարվելու հակելու դեպքում։ Շնորհակալ ենք պարզաբանումների համար եւ մաղթենք հաջողություն աշխատանքային խմբին։ Շնորհակալություն։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ տաղավարում ես զրուցեցի աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Ժաննա Անդրեասյանի հետ։ Որդեգրումը Հայաստանում գաղտնի գործընթաց է։ Հուսանք սակայն, որ ոլորտի խնդիրները գաղտնի չեն մնա եւ հետագայում չեն վերածվի քրեական պատմությունների։ Հուսադրողն այն է, որ ընտանեկան օրենսգրքում սահմանվել է երեխայի շահ հասկացությունը, որը փաստորեն նշանակում է, որ օրենսդրորեն ավելի է ուժեղացվում երեխաների իրավունքների պաշտպանությունը։ Լավատես մնանք, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։